Հարգելի գործընկերներ, արդեն որիորդ անգամ մենք տեսնում ենք երկանկի ստանդարտների կիրառում։ Եվ եթե տարբեր դեպքերում դա ուղղակի մեծահաճ էր, հիմա կոնկրետ բեռը դառնում քաղաքացիների վրա։ Իսկ ստանդարտները ինչու են երկակի, եթե մենք խոսում ենք հին համակարգից մնացած մարդկանց մասին, որոնք վստահություն չունեն, հարգելի գործընկերներ, հին համակարգից մնացած դուք ունեք նախարարներ, դուք ունեք պատգամավորներ ձեր ֆրակցիայում։ Մենք ունենք կենտրոնական բանկի նախագահ, մենք ունենք տարբեր համակարգերում աշխատողներ, հին համակարգից մնացած, բայց այդ բոլորը ձեզ ձեռ են տալիս, հա, ու կա ինչ-որ մի կառույց, ինչ-որ մի մարդիկ, մի քանի հոգի, ու մենք ասում ենք, եկեք փոխտանք ուղարկենք տուն, լուծելու ճգնաժամ, որը ես կասեմ մտածածին է, առնվազն։ Երեկ մենք այստեղ քննարկում էինք միջազգային պայմանագրեր, որոնց մասին եզրակացություն է տվել սահմանդրական դատարանը։ Մենք քննարկում ենք օրենքներ, որոնց մասին եզրակացություն է տալիս սահմանդրական դատարան, այսինքն այդ կառույցը աշխատում է։ Եթե այդ կառույցը աշխատում է, ուրեմն այդտեղ չկա ճգնաժամ։ Օրինակ նախորդ գումարման ազգային ժողովում հեղափոխությունից հետո կար ճգնաժամ, որովհետև չկար սահմանդրական մեծամասնություն, կառավարություն կազմած ուժը չուներ մեծամասնություն ազգային ժողովում և կար քաղաքական ճգնաժամ։ Դա ճգնաժամ էր։ Հիմա սահմանդրական դատարանը աշխատում է, տալիս են թղթերը, որ ազգային ժողովին պետք են օրենքներ ընդունելու համար։ Բայց մենք ասում ենք, այնտեղ կա ճգնաժամ, այնտեղ միակ չաշխատող մարդը ձեր կողմից նշանակված սահմանդրական դատարանի անդամն է։ Եվ այո, պարոն Բաղդասարյան, նրա աշխատանքը նիստերին գնալն է, նրա աշխատանքը, մենք իրեն աշխատավարձ ենք տալիս, սահմանել ենք աշխատավարձ, որպեսզի նա անի դա, դուք ասում եք նա գնալու է առողջացնի սահմանդրական դատարանը, դե թող առողջացնի, որևէ մեկին հետաքրքիր չէ, նա իր աշխատասենյակում նստած ինչով է զբաղված, նրա աշխատանքը սահմանդրական արդարադատություն իրականացնելն է, որը պետք է լինի այդ նիստերին մասնակցելով, ինչպես պատգամավորի աշխատանքը իր գրասենյակում նստելը չի, նաև այստեղ լինելն է, հանձնաժողովներին մասնակցելն է։ Եվ մենք բազմաթիվ անգամներ քննադատել ենք նախկինում եղած պատգամավորներին, որ չեն արել իրենց աշխատանքը, և հիմա դուք հայտարարում եք, որ նա չի մասնակցում ուղղակի նիստերին, բայց աշխատում է։ Մենք ամբողջ մեր քաղաքական թիվ 1 օրակարգը դարձրել ենք սահմանդրական դատարանի խնդիր։ Հարգելինես, Հայաստանի Հանրապետության քանի քաղաքացի է առնչվում սահմանդրական դատարանի հետ։ Քանի քաղաքացի ընդհանրապես գիտի ինչ է սահմանդրական դատարանը և ինչով է այն զբաղված։ Քանի հոգու է դա հետաքրքիր, կարող եք միատասել։ Ամռանը, երբ մենք շրջում էինք մարզերով, գյուղացին չունի ջուր ոռոգելու իր հողը, ինձ զանգում է լրագրող, ասում է, այս սահմանդրական դատարանում ճգնաժամ է, ինչպես կմեկնաբանեք։ Հարգելի քաղաքական մեծամասնություն, քաղաքական դաշտը լցրել է կեղծ օրակարգերով, մենք մեր առաջ ծառացած լիքը խնդիրներ ունենք, որոնք թողել ենք մի կողմ, անտեսել ենք, ու մեր ամբողջ էներգիան, ամբողջ ռեսուրսները կենտրոնացրել ենք լուծելու մի խնդիր, որը ոչ մեկին պետք չէ։ Պետք է կարծես, թե միայն ձեզ, այստեղ նստածներին ու մի քանի հոգու էլ կառավարությունում, որևէ մեկին չի հետաքրքրում այնտեղ ովքեր են նստած։ Այո, այն մարդիկ վատն են եղել, չգիտեմ, կոռուպցիա եք ասում, կոռուպցիաները եղել, բռնեք, նստացրեք, բայց հարկատուների հաշվին արտոնյալ պայմաններով ուղարկում ենք թոշակի, որ ինչ լինի, ասենք ապրեք, լավ էիք արել, հա, կամ ինչի էլի կրկին կենտրոնանում ենք միայն ՍԴ-ի վրա, բոլոր ոլորտներ ունեն բարեփոխումների կարիք, և այդ ամենը թողած մենք զբաղվել ենք մտածածին հորինված պրոբլեմների լուծմամբ։ Շնորհակալ եմ։